1.5 տարի եմ, աջակցության ոչ մի ծրագրից Անուշը չի կարողանում օգտվել։ Արցախի շրջափակման հետևանքով ստիպված մնացել են Երևանում։ Հիմա իր եւ ամուսնու անունը տվյալների բազաներում չկամ։ Ես դիմել եմ ՄՍԾ, երբ որ իմացել ենք, որ մենք ծրագրում չենք ընդգրկվել 40+10-ի, մեզ ասացին, որ մենք կարող ենք դիմել ապրիլից 2024 թվականին, քանի որ մենք բլոկադայի ընթացքում Արցախում չենք եղել, կարող ենք դիմել ապրիլից եւ ծրագրում ընդգրկվել որպես 20 թվականի տեղահանված։ Բայց ապրիլին դիմեցինք էլեկտրոնային հարթակով, մեր դիմումը մերժվեց եւ մեզ ասացին, որ մենք չկանք Արցախի օպերատիվ շտաբի ցուցակներում, բայց մենք Արցախի օպերատիվ շտաբի ցուցակներում չկանք, որովհետեւ մենք 20 թվին չենք տեղահանվել Արցախից։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը ծանոթ է խնդրին։ Ասում է, բռնի տեղահանված հարյուրավոր արցախցիներ զրկվել են աջակցությունից միայն այն պատճառով, որ աջակցության ծրագրերի համար հիմք է ընդունվել 100,000 դրամ աջակցության ծրագրի շահառուների եւ օպերատիվ շտաբի կողմից տրամադրած տվյալները։ Սա կարելի է շատ հեշտությամբ կարգավորել, ձևավորելով հանձնաժողով եւ այդ հանձնաժողովին հնարավորություն տալով, որպեսզի ուսումնասիրի անձանց տվյալները, ստանա դիմումներ, ուսումնասիրի եւ վերացնի տվյալների շտեմարաներում արկա անկատարությունները։ Արցախցիների հարցերին Հայաստանի Հանրապետության համապատասխան գերատեսչությունների պատասխանները սպառիչ չեն։ Իսկ հարցերը շատ են, պատասխանները իրար հակասող։ Մեզ ասեցին, որ շատ հնարավոր է, որ մենք մինչև 20 թվականի Արցախյան պատերազմը դուրս եկած լինենք Արցախից եւ այդ դեպքում չենք համարվի ոչ մի ծրագրի շահառու, բայց մեզ տվել են նաեւ ժամանակավոր պաշտպանության փախստականի վկայական, ինչի համար հիմք էր այն, որ մենք մինչև 20 թվականը 44-օրյա պատերազմը բնակվում էինք Արցախում եւ դրա այն փաստը, որ մենք մինչև 22 թվականի դեկտեմբեր բնակվում ենք Արցախում, կան շատ ապացույցներ, մենք աշխատել ենք այնտեղ։ Քրիստինայի 5-րդ երեխան ծնվել է 2023 թվականի սեպտեմբերի 22-ին Ստեփանակերտում։ Բնակապահովման աջակցության ծրագրին դիմելիս է պարզվել, որ 5-րդ երեխան ծրագրի շահառու չէ։ Սա այն դեպքում, երբ երեխան այլ աջակցության ծրագրերի շահառու է։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումներում հակասություն է տեսնում։ Մի դեպքում շահառու են, մյուս դեպքում ոչ։ Հենց եկել ենք երեխան բոլոր աջակցություններից օգտվել է, միանվագ 100-ից, 40+10-ից, բայց բնակապահովման ծրագրից փաստորեն դուրս է մնում, որտեղ բռնի տեղահանվածների շտեմարանում միգրացիոն ծառայությունը երեխուն չի հաշվառել։ Սերտիֆիկատը մեզ արդեն մի ամիս է տրվել է, մինչև այդ էլ որ փորձում ենք առանց երեխայի, գրում էր, որ ընտանիքի կազմի բացակայություն, իսկ առանց երեխայի հետ էլ գրում էր, որ երեխան շահառու է, բայց բացակայում է շտեմարանից։ Հետո պատահական փորձելուց դե ամեն օր փորձում էի։ Փորձեցի առանց երեխայի ստացվեց, փաստորեն երեխան դուրս մնաց։ Տվյալների շտեմարաններից դուրս մնացած բռնի տեղահանվածները նաև արցախցիների համար հասանելի անվճար բուժօգնության ծրագրերից չեն կարողանում օգտվել։ Դեռ 2024-ին են համապատասխան մարմինները հավաստիացրել, որ ծանոթ են խնդրին ու խոստացել լուծում տալ, բայց մինչև այսօր անգամ համապատասխան հանձնաժողովը չի ձևավորվել։ Ըստ իմ ունեցած տեղեկատվության դա վերաբերելու է միայն բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրին, այսինքն անգամ այդ ցուցակներում վերականգնվելուց հետո անձինք 40+10 կամ դրա շարունակությունը չեն ստանալու։ Սա լուրջ խնդիր է, որովհետև նախ պետության վարած ոչ ճշգրիտ քաղաքականության քայլերի հետևանքով արդեն տարի եւ ավելի անձինք զրկված են իրենց հասանելի տեղահանվածի համար հասանելի աջակցությունից եւ մի հատ էլ ներդրվում է գործիք եւ այդ գործիքով ըստ էության ամբողջական պրոբլեմը չի լուծվում, այլ մի հատ ընդհանրապես բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրի համար են, բազաներ թարմացում։ Սա անոթների մոտեցում է։ Շահառու չճանաչված անձինք բազմաթիվ նամակներ ու դիմումներ են գրել Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությանը, Միասնական սոցիալական ծառայությանը, Հայաստանի Հանրապետության վարչապետին, Մարդու իրավունքների պաշտպանին, բայց ապարդյուն։ Սոցիալում մենք որ հարց ենք տալիս, խիա երեխեն դուրս մնաց այդ բռնի տեղահանվածների շտեմարանից ու չի հանդիսանում սերտիֆիկատի շահառու, դե իրանք արդեն գցում են միգրացիայի վրա, բայց այդ դեպքում երբ որ 40+10-ի համար ասում ենք մեզ ինչ-որ մի գրավոր թուղթ տվեք, դուք ինչ հիմունքներով եք երեխային այդ փողը տրամադրում, մեզ ասում են ծնողը շահառու է, այս դեպքում երեխան էլ է շահառու։ Արդեն իրոք որ իրանք իրանց հակասում են։ Խնդրի լուծման առաջարկներ նաև Արցախի պաշտոնյաներից են հնչել։ Գեգամ Ստեփանյանը ցավով է նշում, որ դրանք չեն ընդունվել, ինչպես մյուս բոլոր դեպքերում։
Ինչպես մյուս բոլոր դեպքերում էլ նախ շատ երկար է տևում, որ վերջապես ինչ-որ մի լուծման են գալիս, եւ երկրորդ էլ ցավոք սրտի եւս մեկ անգամ պետք է արձանագրենք, որ մեր առաջարկությունները ուղղակի մնում են առաջարկություններ։ Կընդունեն արվող առաջարկությունները Հայաստանի Հանրապետության համապատասխան գերատեսչությունները, թե խնդիրները կլուծեն սեփական բանաձևերով, դժվար է ասել։ Փաստ է, որ Հայաստանի Հանրապետությունում ժամանակավոր պաշտպանության վկայական ստացած հարյուրավոր մարդիկ առ այսօր շարունակում են մնալ առանց պետական աջակցության։